Համակարգ մուտք գործելուց հետո դուք հնարավորություն ունեք ստեղծելու մեկ կամ մի քանի կազմակերպություններ, ձեր բոլոր բիզնեսները մեկ հարթակից կառավարելու համար։ Սկսելու համար պարզապես սեղմեք «Ստեղծել նոր ընկերություն» կոճակը։ Մեկումում յուրաքանչյուր կազմակերպության բաժանորդագրության արժեքը ձևավորվում է անհատական, հաշվի առնելով ձեր կազմակերպության կոնկրետ պարամետրերը։ Ընտրեք ձեր գործունեության ոլորտը։ Հանրային հատվածի կազմակերպությունների համար գործում է միասնական սակագին, ամսական ընդամենը 10,000 դրամ։ Իսկ եթե ներկայացնում եք բիզնես հատված, ապա այս դեպքում անհրաժեշտ է նշել նաև հարկման համակարգը, աշխատակիցների քանակն ու ամսական փաստաթղթաշրջանառության ծավալը ըստ առաջարկվող միջակայքերի։ Առավել արդյունավետ կառավարման համար կարող եք ակտիվացնել նաև Մեկումի լրացուցիչ հնարավորությունները։ Եթե ձեր բիզնեսին անհրաժեշտ է առանձին նախագծերի բյուջետավորում և ծախսերի վերահսկողություն, ընտրեք բյուջեների կազմում ֆունկցիան։ Իսկ պարբերական հաշիվների միջոցով համակարգը ավտոմատ կգեներացնի կրկնվող հաշիվ-ապրանքագրերը՝ խնայելով ձեր ժամանակը։ Յուրաքանչյուր հավելյալ գործիք ակտիվացնելիս հաշվիչն ակնթարթորեն կթարմացնի ձեր վերջնական սակագինը։ Բոլոր անհրաժեշտ պայմանները նշելուց և սակագնի հաշվարկից հետո սեղմեք «Օգտվել ծրագրից»։ Նոր բացված պատուհանում պետք է մուտքագրել ընկերության տվյալները։ Մասնավորապես անհրաժեշտ է լրացնել կազմակերպության անվանումը, ՀՎՀՀ-ն, իրավաբանական հասցեն, կազմակերպաիրավական տեսակը, տնտեսական գործունեության տեսակը, քաղաքը կամ գյուղը։ Պետք է ուշադրություն դարձնել, որ մնացած դաշտերը պարտադիր լրացման ենթակա չեն, դրանք լրացվում են ըստ անհրաժեշտության։ Բոլոր պարտադիր լրացման ենթակա դաշտերի կողքին առկա է կարմիր աստղանշանը։ «Իմ հաստիքը» բաժնում ընտրեք ձեր պաշտոնը՝ տնօրեն կամ հաշվապահ, ինչը ձեզ հնարավորություն կտա լիարժեք հասանելիություն ունենալ բոլոր բաժիններին։ Բոլոր անհրաժեշտ դաշտերը լրացնելուց հետո սեղմեք «Ստեղծել»։ Շնորհավորում ենք, ձեր կազմակերպությունը հաջողությամբ ստեղծված է։ Հիշեցնենք, որ այս պահից սկսած ձեզ տրվում է 15 օր անվճար օգտագործման հնարավորություն՝ համակարգի բոլոր բաժիններին ու գործիքներին մանրամասն ծանոթանալու համար։ Բոլոր քայլերը ճշգրիտ տարբերակով կատարելուց հետո մի քանի անգամ թարմացրեք էջը և սեղմեք «Անցնել Մեկում»։ Ձեր բիզնեսի արդյունավետ կառավարումը սկսվում է հենց հիմա։